Աշխատավարձի սպահումները կարող են կատարվել միայն օրենքով սահմանված դեպքերում։ Գործատուն իրավունք չունի իր հայեցողությամբ կամայական հիմքերով գումար պահել աշխատողի աշխատավարձից։ Օրինական պահման հիմքերն են աշխատավարձի հաշվին տրված կանխավճարը, հաշվարկային մեխանիկական սխալով ավել վճարված գումարը, գործուղման չծախսված ու ժամանակին չվերադարձված կանխավճարը, ինչպես նաև աշխատողի մեղքով գործատուին պատճառված վնասը։ Կան երկու կարևոր սահմանափակում։ Առաջին, պահումների ընդհանուր չափը չի կարող գերազանցել մեկ ամսվա աշխատավարձի 50%-ը, իսկ պահումից հետո վճարվող գումարը չի կարող պակաս լինել նվազագույն աշխատավարձից։ Երկրորդ, գործատուն պահման մասին իրավական ակտ պետք է ընդունի մեկ ամսվա ընթացքում, օրինակ, վնասը հայտնաբերելու օրվանից։ Հատուկ արգելք էլ կա։ Եթե ավել վճարումը եղել է ոչ թե թվաբանական սխալի, այլ օրենքի սխալ կիրառման հետևանք, գործատուն այդ գումարը հետ պահելու իրավունք չունի։ Կոնկրետ իրավիճակում մասնագիտական խորհրդատվության համար կարող եք դիմել Legal Alliance իրավաբանական ընկերությանը՝ զանգահարելով 099 97 07 04 հեռախոսահամարով։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։